Եթե նախկինում դպրոցի տնօրեն էր ընտրում, հաստատության կառավարման խորհուրդը նոր կարգով մրցույթը կանցկացնի նախարարի հրամանով ստեղծված հանձնաժողովը, հանրակրթության ոլորտը համակարգող փոխնախարարի գլխավորությամբ։ 7 հոգանոց հանձնաժողովում 5-ը կլինեն նախարարության ներկայացուցիչներ, 2-ը կրթության զարգացման և նորարարությունների ազգային կենտրոնից ու հանրապետական մանկավարժահոգեբանական կենտրոնից։ Հատկապես կարևորվելու է դպրոցի զարգացման ծրագիրը։ Նախկինում նույնպես 5 տարվա անելիքները թեկնածուն պետք է ներկայացներ, բայց դա հաճախ ձևական բնույթ է կրել կամ շատ քիչ է առնչվել կրթության բովանդակությանը։ Վերլուծությունը ցույց է տալիս, որ շատ հաճախ այնքան էլ իրատեսական չէին, չափելի արդյունքներով չէին և ուղղակիորեն չէին պայմանավորում տնօրենի պաշտոնավարումը, իր գործունեությունը և հետագա շարունակելու հնարավորությունը։ Եվ բացի այդ, շատ հաճախ զարգացման ծրագրերում, տնօրենների կողմից ներկայացված զարգացման ծրագրերում, երբ որ դու դրանք ուսումնասիրում էիր, քեզ կարող էր թվալ, թե օրինակ ինչ-որ շինարարական կազմակերպության ղեկավարի ներկայացրած զարգացման ծրագիր է։ Նոր կարգով ընտրված տնօրենը պատասխանատու է լինելու միայն ուսուցման որակի ու կրթության արդյունավետության համար։ Վարչատնտեսական աշխատանքները կմնան նրա գործառույթներից դուրս։ Տնօրենի պաշտոնի հավակնորդը պետք է հանդիպի դպրոցի մանկավարժական, ծնողական և աշակերտական խորհուրդների հետ։ Զարգացման ծրագիրը կազմելու համար առաջարկներ լսելու նպատակով։ Եթե այդ հանդիպումներին չմասնակցի, թափուր պաշտոնի մրցույթին մասնակցելու իրավունք չի ստանա։ Հավակնորդի կազմած զարգացման ծրագիրը հանձնաժողովը ներկայացնելու է փորձաքննության մի կազմակերպությունում, որը կընտրվի մրցույթով։ Դրական եզրակացության դեպքում արդեն մարզպետարանում կամ Երևանի քաղաքապետարանում կանցկացվի հարցազրույցի փուլը։ Այնի դեպ պետք է ձայնագրվի ու տեսաձայնագրվի։ ԿԳՄՍ նախարարի տեղակալը հնարավոր ռիսկերի մասին ասում է. դրանք միշտ էլ կան, բայց փորձել են նվազագույնի հասցնել տնօրենի ընտրությունը մի քանի փուլով անցկացնելով։ Այսինքն, սա մի անձնյա որոշում չի լինելու, մի քանի փուլերով է իրականացվելու և պատահական չի, որ այսպիսի ընթացակարգ է մշակվել, որպեսզի հնարավորինս բացառեն ռիսկերը և հնարավորինս օբյեկտիվ պատկեր ունենանք և կարողանանք ճիշտ ընտրություն կատարել։ Փորձաքննության բնականաբար ուղարկվող ծրագրերը անանուն են լինելու և փորձաքննություն իրականացնող կազմակերպությունը չի իմանալու, թե որ անձի կամ որ դպրոցի կողմից ներկայացված ծրագիրն է։ Իսկ դպրոցի տնօրենի աշխատավարձի բարձրացում լինելու է, հայտնի է, որ ուսուցիչների դեպքում հավելավճարի ճանապարհը կամավոր ատեստավորումն է։ Բնականաբար, եթե մենք խոսում ենք ուսուցիչների խրախուսման համակարգերի ներդրման մասին, որոնք արդեն իսկ գործարկվում են և արդեն իսկ մեկնարկել է գործընթացը, անմասն չի կարող մնալ դպրոցի կառավարումը և ղեկավարումը, և եթե մենք իրականում ուզում ենք շահագրգռել մեր լավ ուսուցիչներին, որոնք նաև ուզում են զբաղվել վարչարարությամբ և ուզում են զբաղվել դպրոցի զարգացմամբ, բերել նաև կառավարչական ոլորտ, բնականաբար պիտի այս ոլորտում ևս խրախուսման մեխանիզմներ ներդրվեն, և հիմա քննարկումների մշակման փուլում է այս ամենը։ Ինչ վերաբերում է վարչատնտեսական կառավարչի ընտրությանը, նախարարի տեղակալի խոսքով դա պետք է զուգահեռ լինի, թե ինչպես կիրականացվի այդ կառավարումը կորոշվի ըստ մարզերի հնարավորությունների, ծառայությունները պատվիրակել մասնակիտացված մեկ թե մի քանի կազմակերպությունների։ Նոր կարգով այս տարի տնօրեն է ընտրվելու շուրջ 1400 դպրոցներից 170-ում, դրանցից 113-ի ղեկավարների պաշտոնավարման ժամկետը լրանալու է մինչև տարեվերջ։ Մյուսներինը լրացել է ավելի վաղ, բայց մրցույթները նախորդ կարգով չեն կայացել։ Նոր կարգով հայտարարված առաջին մրցույթը Լոռու մարզի Լեռնանց համայնքի միջնակարգ դպրոցի տնօրեն ընտրելու համար է։ Աննա Զախարյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։